Ախուրյանի տարածքային զինվորական կոմիսարիատի Բաքում իսկական տոնակատարություն է։ Ախուրյանի տարածաշրջանի 6 համայնքից ծնողները որդիներին բանակ են ճանապարհում դհոլ զուռնայով։ Բոլորին նույն զգացումն է պատել՝ հպարտություն, բայց արդյունքները զսպել չեն կարողանում։ Աշխարհի խաղացու բարերարած։ Մեր բոլոր ծառայները, մեր հայրը, բոլոր զինվոր ծառայները։ Թուրքին խելք ու շնոր, հանդարտ երկինք թող մեր երեխաները ծառայեն տղամարդ դառնալու համար։ Ադրան չեղնի ոչ մի կողնից երիտասարդներ տան ծառայեն, հայրենիքը պաշտպանեն քան։ Ինչ որ գճամպենք, սաղ սալամատ թողդման է, սաղ սալամատ իդ կան։ Էսի երրորդ տղես է, մեկը բրձել է, մեկը ծառայում է, էս է գնում է, ես շատ ուրախ եմ։ Ես ճանապարհում եմ Թորնիկից, եկել եմ Մոսկվայի Դաշնությունից, որպեսզի ծառայի Հայաստանի պետությանը։ Բոլորին Աստված պահապան լինի, առողջ Ողջերը քայ մեծները բարով խերով էշտ աշխարհի խաղաղությունն ունի պատերազմ չունի թողերքը սաղի ծառայեն դիտենան ինչ է ծառայությունը Մի կողմում վահրամավերցիներն են, մյուս կողմում ազատանցիներն ու հարեբջանյանցիները։ Ծանոթանալուց րոպեներ հետո տղաներն արդեն ընկերներ էին, միմյանց թևու թիկունք են լինելու։ Հպարտ եմ, որ գնալու եմ ծառայելու, բոլոր ծառայողներին է բարի ծառայություն, շուտ վերադառնան տուն։ Հայորդիները մոմեր վառեցին Ախուրյանի եկեղեցում։ Մեկը սահմանի անարիկության, մյուսը ծնողի ու սիրած աղջկա համար։ Կանանան օր մեծերին պաշտպաններին։ Ով նյալի բարձունս, եւ կես փակ եւ երկրպագություն, անբաժանելի սուր երուդությանը, Հավիտյանս, Հավիտենից ամեն։ Թե ով որտեղ կկատարի զինվորական պարտը, պարտը դառնա վիճակահանությամբ։ Տղաները խոստանում են՝ բարձր պահել համազգեստի պատիվը, բարի ծառայություն ու բարի վերադարձայի զինվոր, հայրական աղոթք ու հայրական օրհնանքը քեզ ուղեկից։ Եթե մենք չգնանք ու չպահենք սահմանը, եթե մենք չգնանք ու չծառայենք հայրենիքին, ուրեմն ոչ կունենանք այն ընտանիքը, որի համար պետք է ցավենք, ոչ էլ մնացածը, ոչ մի բան չենք ունենա։ Այդ երկու տարին հետաքրքիր պատմություն է ու միանշանակ շատ մեծ բան է տալիս, որովհետև նախ եւ առաջ հասկանում ես, թե ով ես դու իրականում։ Մարտական ենք դրամադրված, ոգևորվածությունը բարձր է։ Տղեկին սաղին բախտեն գարի ծառայություն։ Թող առողջ ճշտան առողջ վերադառնան թուրքերին է դնեն իրաց տեղը նոր կազմավորված հայոց բանակի Նազել Ելբակյան Խանովանիսյան այսօր